Պատերազմի եռագլուխ կուսակցությունը եւ նրանց պոչերը 2026 թվականի հունիսի 7-ի ընտրությունների արդյունքներով չպետք է մտնեն խորհրդարան, չպետք է մտնեն խորհրդարան։ Սա Հայաստանի ժողովրդի արժանապատվության հարցն է, որովհետև այն քաղաքական ուժերը, այն լրտեսական ցանցերը, որ մտածում են, կարող են գնել հայ ժողովրդին, կարող են անվանարկել Հայաստանի ժողովրդին, կարող են նրան համեմատել ծախու արարածների հետ, ահա այդ ուժերը պետք է ծնկի բերվեն քվեարկության արդյունքներով։